Որքան է տրված պատկերի մակերեսը։ Ուրեմն, ահա այստեղ մենք ունենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 կողմանի պատկեր, և մեզ պետք է հաշվել այդ պատկերի մակերեսը, այսինքն իմանալ, թե քանի քառակուսի մետր է այն։ Ունենք այս պատկերի որոշ չափումներ, սակայն խնդիրն այն է, որ չունենք հստակ բանաձև նման պատկերի մակերես հաշվելու համար։ Հիմա պետք է հասկանալ, թե ինչպես կարող ենք հաշվել այն։ Նկատենք, որ այս պատկերը կազմված է մի քանի ուղղանկյուններից։ Ուրեմն, ահա սա կլինի մեր առաջին ուղղանկյունը։ Ահա։ Ուրեմն, սա կլինի մեր երկրորդ ուղղանկյունը։ Եվ պարզ է, որ ահա այս մեծն էլ կլինի մեր երրորդ ուղղանկյունը։ Ահա, շատ լավ։ Այսպիսով ինչ արեցինք մենք, տրոհեցինք մեր պատկերը 3 ուղղանկյունների։ Հաշվելով այդ 3 ուղղանկյունների մակերեսների գումարի արժեքը, կստանանք ամբողջ պատկերի մակերեսը։ Հիմա եկեք հերթականությամբ ուրեմն գտնենք այս ուղղանկյունների մակերեսները։ Նա, ուրեմն սկսենք նախ սրանից։ Ահա, մենք այստեղ պարզ երևում է, որ ունենք երկարությունը 3 մետր և լայնությունը 2 մետր։ Եվ մենք գիտենք, որ մակերեսի բանաձևով դա կլինի 3 անգամ 2։ Արդյունքում կստանանք 6 մետր քառակուսի։ Շատ լավ։ Անցնենք մյուսին։ Ահա այս ուղղանկյանը։ Եվ ինչպես տեսնում եք, մենք այստեղ նույնիսկ ունենք քառակուսի, քանի որ կողմերի երկարությունները հավասար են։ Այստեղ նույնպես 3 է և այստեղ նույնպես։ Ահա, արդյունքում մենք կստանանք, որ S2-ը հավասար է լինելու 3-ի քառակուսի, որն է հավասար է 9 մետր քառակուսի։ Շատ լավ։ Եվ արդյունքում մեզ մնաց գտնել այս մեծ ուղղանկյան մակերեսը։ Ահա, դե դա պարզ է գտնել, քանի որ այստեղ նույնպես երկարությունը և լայնությունը պարզ երևում են։ Ուրեմն երկարությունը մեզ մոտ 9 մետր է, իսկ լայնությունը 3։ Արդյունքում կստացվի, որ S3-ը հավասար է լինելու 9 անգամ 3, որն էլ հավասար կլինի 27 մետր քառակուսի։ Քանի որ հիմա մենք արդեն ունենք այս 3 ուղղանկյունների մակերեսները, մենք կարող ենք գտնել ամբողջ պատկերի մակերեսը։ Դրա համար մենք ուղղակի կգումարենք այս մեր ստացված արժեքները։ Ուրեմն S1 գումարած S2 և գումարած S3։ Տեղադրենք թվերը, ուրեմն 6-ին, ահա, գումարած 9 և գումարած 27։ Ահա, և սա հավասար է լինելու 42-ի։ Այսպիսով պատկերի մակերեսը կստացվի 42 մետր քառակուսի։